Շնորհակալություն, սիրելի այրենակիցներ, ներկայացված օրենսդրական նախաձեռնությունը, որպես այդպիսին, էական խնդիր չի առաջացնում, վերաբերում է քնչական ենթակայության ճշգրտմանը առավելապես, հաշվի առնելով նշվածը, որ վերաբերում է իրավապահ ոլորտին, քրեական արդարադատության ոլորտին, բոլոր դեպքերում նախագիծը, ես կցանկանայի այս հնարավորությունը օգտագործել և բարձրաձայնել իրականում վերջին 10 օրվա ընթացքում մասնագիտական համայնքի կողմից առավելապես բարձրաձայնված դատական գործերի մակագրման համակարգի վերաբերյալ թնջուկի հարցին։ Ինչեր տեղի ունեցել, գլխավոր դատախազությունը 8 ամիս անց կարողացել էր ջանքեր գործադրել և այդ բանալիները, որպեսի մակագրման համակարգը, ոչ թե ձեռքով մակագրումը գործի, բայց մյուս կողմից վերադարձնելով այդ համակարգը, այդ բանալիները, դատական դեպարտամենտը և բարձրագույն դատական խորհուրդը ասում էին, որ չեն ստացել բանալիները։ Դատախազությունը հրապարակում է թուղթ, որտեղ գրված է, որ դատական դեպարտամենտը ստացել է, դրան հաջորդում է ԲԴԽ-ի հայտարարությունը, որ միևնույն է, չեն ստացել բանալիները։ Կարծում եմ այս ամենը պայմանավորված էր մեկ հանգամանքով, որ այս ժամանակահատվածում կար մեծ կարևորություն ձեռքով մակագրումները շարունակելու, բայց այդ ժամանակը կարծես թե կամ անհրաժեշտություն այլևս սպառվեց, և այսօր կարծես դատական դեպարտամենտը հայտարարեց, որ մակագրման համակարգը նորից գործելու է։ Հիշեցման կարգով մակագրման համակարգը էլեկտրոնային դատական իշխանության անկախության կարևորագույն երաշխիքներից էր, այն նույն ներկայացված նախագծի պատշաճ գործունեության համար, որ քնչական ենթակայությունը ճշգրտված, որ կալանավորման միջնորդություններ ներկայացվեն կամ ըստեյության գործի քննություն տեղի ունենա, որ մակագրումները լինեն էլեկտրոնային, բայց ժողովրդավարական Բաստյոն Հայաստանի Հանրապետությունում 8 ամիս այդ բանալիները արգրավել էին, բայց 8 ամիս հետո դատախազությունը կարողացավ վերադարձնել, բայց ոչ ԲԴԽ-ն։ Շնորհակալություն։